Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի շրջանակում քննարկվել են Երևանի բուսաբանական այգու տարածքում Արցախյան բոլոր պատերազմների նահատակների հիշատակին նվիրված կյանքի պուրակի կառուցման աշխատանքները։ Նախագծային տարածքը մոտ 35 հեկտար է, նախատեսվում է ունենալ զբոսանքի և հանգստի գոտիներ, ծառուղիներ, ճեմուղիներ, հեծանվային ուղիներ, աստիճանավոր կասկադ, իսկ գագաթնակետը լինելու է հայրենիքի համար նահատակված հերոսների կյանքը խորհրդանշող հատվածը։ Կառուցվելու է ողջ համակարգ, որը սպասարկելու է ողջ բուսաբանական այգու կարիքները։